Մի քանի տասնամյակի դադարից հետո Շիրակի մարզում վերսկսվել է կապսի ջրամբարի կառուցումը։ 1985-ին մեկնարկած շինարարությունը դադարեցվել էր 93-ին։ Այժմ իշխանությունները հայտարարում են, որ այլևս խոչընդոտ չեն տեսնում։ Գլխավոր խնդիրը գումարն է, դա էլ ըստ փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի երաշխավորված է։ Չի կարող լինել խոչընդոտ, մենք ունենք հուսալի գործընկեր ֆինանսավորող և բացի դա ունենք կառավարության երաշխավորված ֆինանսավորումը, այնպես որ ֆինանսավորման տեսանկյունից որևէ էական անսպասելի բան տեղի ունենալ չի կարող։ Փոխվարչապետի նշած հուսալի ֆինանսական գործընկերը գերմանական KfW բանկն է, որը 68.5 միլիոն եվրո վարկ է տրամադրել, մնացած 26.7 միլիոն եվրոն Հայաստանի կառավարությունը։ Անավարտ ջրամբարը չինական Shanxi Construction Investment Group ընկերությունն է կառուցելու երկու փուլով։ Առաջինը 25 միլիոն խորանարդ ծավալով, հետո մինչև 60 միլիոն խորանարդ մետրի է հասցվելու տարողությունը։ Երկրորդ փուլի համար լրացուցիչ մոտավոր 20-25 միլիոն եվրո կպահանջվի։ Առաջին հիմնական ու ծախսատար փուլի շինարարությունը 34 ամիս է տևելու։ Տարածքային կառավարման նախարարը դժվարացավ ասել, թե երբ վերջնական կավարտվի ջրամբարի ամբողջական կառուցումը։ Կոնկրետ ժամկետ հիմա չեմ կարող ասել, որտեղ որոշակի հաշվարկներ ու բանակցություններ կան, բայց երկրորդ փուլի ժամկետները ավելի կարճ կլինեն, որտեղ փաստացի այսպես ասած գործող պատվարը պետք է բարձրացնել, հա։ Դեռ խորհրդային տարիներին այստեղ պատվար է կառուցվել, հետաքրքրվեցինք, այն կօգտագործվի թե կքանդեն ու նորը կկառուցեն։ Պատվարը մենք այսպես ասած ամբողջովին կօգտագործենք, այսինքն նախագիծն այնպես է արված, որ արդեն կառուցված հատվածը հաշվի առնենք։ Իշխանությունները խոստանում են, որ կապսի ջրամբարի շնորհիվ կլուծեն շրջակա գյուղերի ոռոգման հարցը։ 60 միլիոնի պարագայում մենք նաև կառուցելով Թալինի ջրանցքը ոչ միայն Շիրակի մարզում լրացուցիչ 928 հեկտար հողեր կավելացնենք, այլ նաև 6000-ից ավել հեկտար հողեր ոռոգում կիրականացնենք նաև Արագածոտնի մարզում, մասնավորապես Թալինի տարածաշրջանում։ Կլիմայի փոփոխության ու նաև հարևան Թուրքիայում մեծ ծավալներով իրականացվող ջրամբարաշինության հետևանքով Հայաստան ավելի քիչ ջրային ռեսուրսներ է մուտք գործում։ Տարածքային կառավարման նախարարը խոստովանում է, Հայաստանն այս պահին ոռոգման ջրի խնդիր ունի։ Այսօրվա դրությամբ մոտ 200 միլիոն խորանարդ մետր ավելի քիչ ջուր ունենք ջրամբարներում, քան նախորդ տարի նույն օրը։ Եվ դա մեզանից այս տարի լրջագույն ջանքեր է պահանջելու, որպեսզի փորձենք այդ քիչ ջուրը այնպես կառավարել, որ հնարավոր ջրօգտագործողներին, մեր գյուղատնտեսներին բաժին հասնի։ Նախարարն ասում է, ոռոգման ջուրը դժվարությամբ է կուտակվում, այն պետք է ռացիոնալ օգտագործել։ Գնել Սանոսյանը գյուղացիներին էլ խորհուրդ ուներ, կան գյուղմթերքներ, որոնք ձեռնտու չէ մշակել։ Մենք ունենք տարածքներ, որտեղ ահռելի քանակի ջուր ենք ծախսում, այդտեղ ինչ-որ մշակաբույսեր ոռոգելու համար, բայց եթե հաշվարկ անենք, տեսնենք, որ այնինչ աճեցնում ենք և այնինչ ծախսում ենք այդ ջուրը այդ մշակաբույսին հասցնելու համար, արդյունավետ չի առնված։ Կառավարությունը խոստացել է առաջիկա տարիներին 15 ջրամբար կառուցել, ինչ է արվում այս ուղղությամբ։ Հասկանալով, որ ջրամբարների կառուցումը երկար է տևում, մենք 15-ի ավարտի մասին չենք խոսում, որ այլ դրանց սկսելու։ 22 թվականին գործնական փուլ մտնելուց մի շարք խնդիրներ ենք հայտնաբերել, մասնավորապես ունենք 4 դեպք, երբ որ այդ տարածքներում խնդիր կա որոշելու կառուցել ջրամբար թե չէ։ Կապսի ջրամբարի կառուցումը Ջրաձոր համայնքն է ընդգրկում, շինարարության զուգահեռ գյուղը պետք է տեղափոխվի։ Նոր Ջրաձորի կառուցման համար կառավարությունը 5 միլիարդ դրամ է հատկացրել, բայց շինարարությունը դեռ չի սկսվել։ Գյուղում հիմա 340 մարդ է ապրում, դպրոցն ընդամենը 20 աշակերտ ունի։ Ջրաձորում վերջին տարիներին երեխաներ չեն ծնվել։